Sanki Suriki, Oviki Aliki, Ընտանիքի անդամներ, ծնողներ, քույրեր եւ հայրներ. Սիրելի նրանց մարտական ընկերներ, սիրելի ընկերներ. Եթե երեք ասացին, որ այսօր փոստ պետք է ասեմ, մի բան անդրադարձա. Ով իրավունք ունի մեր երկրում պրոշացու արքեք կանգնելու փոստ ասել. Ով այդ իրավունքը կարող է վաստակել այն պրոշանի, որ իր անցյալով արդեն հերոսական է. Եվ եթե մեր երկրում կարգ լիներ, օրենք լիներ, հերոս գյուղի, հերոս քաղաքի, առաջիններից մեկը հենց պրոշանն էր, որ դրա իրավունքը վաստակել է. Ու թերևս այսօր խոսքեր չասեի, այլ ուղղակի կարդա այդ չոլոյի ճառը. Որովհետև պրոշանցիների նախնիներից շատ-շատերը երկրից սկսած չոլոյի ճառի նման ճառեր արտասանելու բազմաթիվ առիթներ են ունեցել. Հետո արդեն Արցախյան ազատ համարտում պետոն կարոտի համար է ասել, հետո պետոյի համար հրաչն է ասել, հետո հրաչի համար են ասել Ազնավուրի արտակի այս պանթեոնում աղված բոլոր հերոսների. Շատ դժվար է որևէ բան ասել, որովհետև այս գյուղը իր ամբողջ անցյալով, իր ամբողջ ճանապարով դաստիարակեց հենց այդպիսի հերոսներ, ովքեր Արցախյան ազատ համարտի առաջին օրերին իրենց նախնիների այդ ավանդույթները շարունակելով ազատագրեցին մեր Արցախյան հողը, պահեցին մեր Արցախյան հողը. Հետո արդեն երբ որ նորից ապրիլին վտանգ կար, հենց պրոշանցիներն էին, որ առաջիններից անդամագրվեցին այդ պայքարում. Ապրիլյան պատերազմի մասնակիցներից արդեն այս պատերազմում զավակ են կորցնում. Ցավում են, ցավակցում են բոլորին. Ձեր ուժ կամ, որովհետև դուք եք դաստիարակել, դուք եք դաստիարակել այդ հերոսներին, ովքեր չսպասեցին որևէ զորականչի, ովքեր զի կոմիսարատի թղթի չսպասեցին, առաջին օրը անդամագրվեցին, առաջին օրը գնացին նաև իրենց պրոշանցի նահատակված հայրենակիցների ձեռք բերածը, հաղթածը, պահածը նորից պահպանեն. Եվ դրա համար է, որ այսօր հայրենական է, դրա համար է այսօր, որ տուն չկա, օջախ չկա, որ առաջնագծում զավակ չունենա, եղբայր չունենա, հայր չունենա, ամուսին չունենա. Տղեկ ջան, Արշակ ջան, Սուրիկ ջան, Օվիկ ջան, Ալիկ ջան, Մանուկ ջան, հողը թեթև լինի ձեր վրա, այն հողը, որ դուք այնքան էիք սիրում, որ այդ հողի համար ձեր կյանքը տվեցիք, գրգեցիք այդ հողը, նահատակվեցիք այդ հողի համար, հողն էլ այսօր ընդունեց ձեզ. Իսկ Կարո ջան, Պետո ջան, Հրաչ ջան, Ազնավուր, Արտակ, մյուսներ, տղեկին լավ ընդունեք, տղեկին սիրով ընդունեք, տղեկը ձեզնով են դաստիարակվել, տղեկը ձեր անունով երգերն են երգել, այդպես են մեծացել, տղեկի համար ձեր նկարները սրբապատկեր էին, այսօր արդեն ձեր նկարներն են սրբապատկեր դարձել. Եվ դուք էլ ընդունեք վաղը, մյուս օրը այն բոլոր ձեր պրոշանցիների, ձեր հերոս նահատակ ընկերների, որոնք գալիս են ձեր հետ. Ձեզ կամ, մեր ժողովրդին կամ, մեր ժողովրդին այս միասնականությունը, որ այս ծանր պայքարի, այս հայրենական պատերազմի նորից հաղթանակով դուրս գա, ու ամեն օր այս պանթեոնը շարունակելու է մնալ սրբատեղի, ու բոլոր այցի են գալու, ասելու են տղեկ իզուր չնահատակվեցիք, տղեկ մենք հաղթեցինք, դուք հաղթեցիք, ձեր հաղթանակով հաղթանակը ամրապնդվեց. Դաշնակցության մեծ համաշխարհային ընտանիքի անունից գլուխ ենք խոնարհում բոլոր հարազատներին, համագյուղացիներին, ընտանիքի անդամներին, ձեզ համբերություն, ձեզ կորով, թող վառ մնա միշտ հիշատակը մեր տղեկին։